տեղ գյուղի մոտակայքի տարածքները, այդ թվում ցանկատարածությունները, արոտավայրերը Ադրբեջանին հանձնելու պայմանավորվածությունը հայրենիքից կտրելու վերջին պայմանավորվածությունն էր։ Վերջ Նիկոլ Փաշինյանը պայմանավորված այլևս տարածք չունի Ալիևին տալու։ Այսինքն այլևս պայմանավորվածություն չկա, սա վերջին պայմանավորվածությունն էր։ Մնացյալը, եթե ունեն էլ պայմանավորվածություն, լինելու են պատերազմով։ Մնացյալ ցանկացած հարց լուծվելու է պատերազմով, կամ մենք ենք ազատագրելու, կամ թուրքն է գրավելու։ Խնդիրը այստեղ դա է։ Այնպես որ, երբ որ մեր հայրենակիցների մեջ հիմա հուսալքություն, հերթական ապաթիա, թևաթափ լինելն է, սիրելի հայրենակիցներ, թևաթափ լինելուց առաջ կամ դրա փոխ